Mi bocskár, ne stați versi ceca, mezi boluri sava chez, tarab, nacurca, mechină stăiac, mechină de... Սիրեկան Հարությունյանի ձեռքին 7 տարեկանում նախկինում դատված հարևանը գրել է «Անբախտ տղա»։ Հետագայում կյանքը ապացուցեց, ճիշտ է գրել։ Անբախտ տղա, ճիշտ է ձեզ։ Վերջին ապացույցը Սիրեկան հայրիկը ստացավ 77 տարեկանում։ Դեկտեմբերին, ամանորից առաջ, նրան բերեցին ծերանոց։ 3 տարի վարձում եմ ապրել, Գարեգին Աշտի 48 չեն, որ գնաց բոլոր Ուջուրի զերեխեն ինձ սիրում է։ Ֆեյսբուք էի մտե, պանով, մեկի հեռախոսը վերցրեցի, կոդ գիտեի։ Մտա Ֆեյսբուք, դու չեկա, լուսերը անջատերին։ Մտա Ֆեյսբուք, օգնեցին ինձ, լուսերիս փողը մուծեց 30,000, ու մի տարի մուծեցին։ Հա, մի տարի, սնունդ էին բերում, վեսր էին բերում, ապրում էի, լավ ապրում էի, նոր դարուց առաջ, քրոջս տղեն, եկավ կպավ ինձ, սարի տանեմ ծերանով, սնդել ապավանա, ես այնա, ինձ համոզեց, ես չէի համաձայնում։ Ունիկին և երեխան էր, սակայն քանի որ բաժանվել է, երկար տարիներ, նրանց հետ կապ չի ունեցել, ինքը մեկնել է Ռուսաստան, ընդհանրապես կոնֆլիկտի հիման վրա է ինքը բաժանվել, գնացել, երեխաների հետ չի շփվել։ Վերջերս վերադարձել է, փորձել է ինքը հաշտվել, մինչև տուն ինտերնատ գալը, սակայն մերժել են իր ընտանիքի անդամները։ Այնուհետև ապրել է Վարձով, հետո առողջական վիճակը վատացել է, որոշել է, որ պետք է հարևաններով, որոշել են, որ պետք է իրեն բերեն տուն ինտերնատ։ Նորքի տուն ինտերնատի անձնակազմը սովորաբար կապի մեջ է լինում ծերերի հարազատների հետ, փորձում է նրանց վերադարձնել ընտանիք։ Սիրեկան Հարությունյանի դեպքում այս աշխատանքն անիմաստ է։ Տուն չունի իր անունով, ընտանիքի անդամները, որդիները չեն ցանկանում նրան իրենց տուն ընդունել, անգամ նրա մասին լսել չեն ուզում։ Այս դեպքում, այսինքն վերադառնալու տեղ չունի ինքը։ Որ եկել եմ ստենի հարել եմ, մտածմունք, մարդու, ամեն ինչի մտածում եք, ես տուն ունենամ գամ ստաբրեմ, տուն եմ ստեղծել, բոլորին լավություն եմ արել, քրոջս տղեկի, հիմա գալիս են, ընդեղեի չէին գալիս, հիմա ստեղ լավ գալիս են իմոտ։ Գրադարանում Սիրեկան հայրիկը ժամեր է անցկացնում մյուս ընթերցասերների հետ։ Մայրիկ, այսօր ես կինոյում տեսա Օլե Կաշևոյին, գրվում էր նա անվախ նայում իրեն տանջող ֆաշիստեին, արժում էր, ես դպրոց եմ հաճախում և սովորում միայն դասեր առանց կրվի, ես դպրոցում ինչպես դառնամ հայրեն ասել։ Ավելի թարմ գրականություն այստեղ չկա։ Նոր գրքեր պետք է լինեն նաև, որ մարդիկ իմանան, թե ժամանակակից ինչ հեղինակներ կան։ Գրադարան իջնելու հաճույքից ոչ բոլորը կարող են օգտվել։ Վարդսուքյասյանը ոչ միայն աստիճաններով իջնել, այլ նույնիսկ քայլել չի կարող։ Նա այստեղ երկրորդ նորեկն է, ամանորից առաջ հարազատները հասկացան, ծերկինն այլևս խնամքի կարոտ է, բերեցին ծերանոց։ Նա գերտանը, շատ աղաշկ ու ժամեն գործը, ամեն հատարևտուրը, ամեն հարվարությունը։ Ունի հիշողության լուրջ խնդիրներ, հապահումներ, խոսքի, տրամադրության տատանումներ, լինում են և անկողնային լրիվ խնամքի տակ է գտնվում։ Վարդը երեխաներ չունի, ամուսնացած չի եղել, բնակարանը նվերել է քրոջ որդուն, բայց ծեր կնոջը մենակ են թողել։ Ծերանոցի վարչակազմին Վարդ Սուքյասյանի հարազատները խնդրել են նկարահանումների դեպքում նրա դեմքը փակել, չեն ուզում խայտառակվել։ Դե ես իմ երևի որպես ծեր եմ ծերանոց ուղարկեցին, ես ուցապ նախարության տվյալների համաձայն 2017 թվականի դեկտեմբերին ամանորից առաջ ծերանոցներ են ընդունվել 6 ծերեր, ընտանիք է վերադարձել 4 անձ։